Պարոն Ֆարմանյան, 2025 թվականի հունվարի 1-ին ուժի մեջ մտան հարկային օրենսգրքում տեղ գտած մի շարք փոփոխություններ, առաջինը այսօր այս դահլիճում շատ քննարկված շրջանառության հարկի դրույքաչափի ըստ էության կրկնապատկումներ, հաջորդը մի շարք ծառայությունների գծով անկախ իրեն շրջանառության չափից հարկման ընդհանուր դաշտի անցումներ, մասնավորապես հաշվապահական ծառայությունները և փաստաբանական ծառայությունները։ Հատկապես ծառայություններ մատուցող ընկերությունների համար այս փոփոխությունները հարկային բեռը ըստ էության անգամներով ավելացրել են, քանի որ նրանք հիմնականում ձեռքբերումներ քիչ ունեն, դա վերաբերում է հատկապես ավելացված արժեքի հարկի բեռի մասին, քանի որ ձեռքբերումներ քիչ կան, հետևաբար դեբետ քիչ կա։ Արդյունավետ արդյոք համարում եք նման հարկային քաղաքականությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Տիկին Մանուկյան, որ ձեր հարցի միջոցով հնարավորություն ունեմ անդրադառնալ այդ հարցին։ Սա մի անարդար մոտեցում էր իմ գնահատմամբ, որովհետև չի կարելի խտրական մոտեցում ունենալ տարբեր ոլորտի բիզնեսի ներկայացուցիչների համար, առավելևս այն բիզնեսի ներկայացուցիչների համար, որոնք ուղիղ կապ ունեն իրենց գործունեությամբ այլ տնտեսվարողների հետ։ Մասնավորապես խոսքս վերաբերում է իրավաբաններին, խորհրդատվական ընկերություններին, հաշվապահական ընկերություններին, որոնք անցան ընդհանուր հարկման դաշտ, եւ դա ավտոմատ թանկացնում է իրենց ծառայությունները ավելացված արժեքի հարկի հաշվին եւ բնականաբար արդեն անուղղակի վնասում է մյուս շղթայական ռեակցիայով մյուս տնտեսվարող սուբյեկտներին։ Սա ես գնահատում եմ որպես անարդար մոտեցում միանշանակ, ինչ վերաբերում է միկրոբիզնեսի ներկայացուցիչներին այդ նույն օրենքի շրջանակներում տարեկան մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցողներին, դա էլ եմ սխալ համարում եւ մենք եկել ենք այն եզրակացության, որ առանց խտրականության, դա մեր նախընտրական ծրագիրն է, մենք պետք է ազատենք փոքր բիզնեսի ներկայացուցիչներին, դարձյալ շեշտեմ տարեկան մինչև 115 միլիոն դրամ շրջանառություն ունեցողներին, առհասարակ պետք է ուրեմն ազատել հարկային պարտավորություններից, 0% հարկ սահմանել, ներկայիս 5-ի կամ 10-ի։ Ինչ վերաբերում է ծախսերի նվազեցմանը, երբ մեր իշխանությունները հայտարարում են, որ այդ փոփոխությունների արդյունքում դեռ մի բան էլ հարկերը նվազել են, չեն խոսում մի շատ կարևոր բանի մասին, որ կան բիզնեսի առանձին ոլորտներ, մասնավորապես ծառայություններ մատուցող ոլորտ, ընդ որում մեր տնտեսության մեջ դրանք գերակշիռ մաս են կազմում, ծառայությունների եւ առևտրի ոլորտը։ Այդ ծառայության ներկայացուցիչները հնարավորություն չունեն ծախս նվազեցնելու եւ հետեւաբար այդ ֆիքսված ծախսերի արդյունքում իրենց հարկերը կրկնապատկվել են 5-ից դառնալով 10%։ Եվ սա մենք պետք է անմիջապես մեր առաջին օրենսդրական նախաձեռնություններից մեկը պետք է դարձնենք, կարծում եմ, հույս ունեմ, որ մենք առանձին մասնագիտական քննարկումների արդյունքում մեր գործընկերների հետ ամենայն հարգանքով, սա ես կհիմնավորեմ, որ դա հնարավոր բան է, որովհետև դա մի օրինակ բերեմ պրիմիտիվ, պատկերացրեք ընտանիք, այս օրինակն եմ շատ վերել, որը տպավորիչ կլինի կարծում եմ մեր հայրենակիցների համար, պատկերացրեք ընտանիք, որն ունի ամսական 4 հոգով աշխատում են, երեխաները, հայրը, մայրը, ստեղծում են 1 միլիոն դրամ եկամուտ։ Հիմա այդ 1 միլիոնի մեջ 2.7%-ը 27,000 դրամն է։ Եվ պատկերացրեք ընտանիքի հայրը փոխանակասի տղա ջան, այս 27,000 դրամը պահի քեզ դա պետք չի, մի տուր, մենք այն 900 քանի հազարով յոլա կգնանք։ Դեռ մի բան էլ ասում եք 27,000-ի փոխարեն դու պիտի 54,000 դրամ վճարես։ Այ մոտարապես այս օրենքի տրամաբանությունը դա ունի։ Եվ ընդհանուր հարկային մուտքերի մեջ, երբ որ մենք նայում ենք, դա կազմում է ընդամենը 2.7%, դա շատ հեշտ է զրոյացնել եւ որևէ բանից պետք չի վախենալ, որ չկա միջազգային փորձ, թող չլինի, թող մենք լինենք առաջինը։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե այդ օրենքը մտնի ուժի մեջ, միայն կլուծենք սոցիալական խնդիր, որ մարդիկ մնան իրենց հողին կպած, աշխատեն երկրում։ Դա սոցիալական խնդիր է դրանով լուծվում, ոչ թե հարկը ավելացնելով ակնկալել, որ ինչ-որ ֆիսկալ խնդիր պիտի լուծվի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Կուզեի հատկապես անդրադառնալ հաշվապահական եւ փաստաբանական ծառայությունների ըստ էության թանկացման ազդեցությունը ինչպիսին է լինելու մինչև 115 միլիոն շրջանառություն ունեցող տնտեսվարողների համար։ Եթե ներկայումս այդ սուբյեկտները տեղափոխվել են ընդհանուր հարկման դաշտ, բացի այն, որ նախկինում հնարավորություն ունեին 5% վճարելու իրենց շրջանառությունից, ընդհանուր հարկման դաշտում արդեն ավելացած արժեքի հարկ, շահութ հարկ եւ այլն, ավտոմատ իրենք թանկացնում են իրենց ծառայությունների գները, չեն կարողանում գոյատևել, իրենց հերթին չեն կարողանում, վնասում են մյուս տնտեսվարող սուբյեկտներին, որոնք օգտվում են այդ ծառայություններից,
Եվ սա արդար չի, ճիշտ չի, համարում եմ սխալ, գաղափարապես սխալ է, եւ ընդհանուր, երբ որ մենք վերանայենք այդ 115 միլիոնի տրամաբանության մեջ ազատ ենք հարկերից, բոլոր այն հաշվապահական վիրահավանական ծառայությունները, որոնք նորից հետագայում հնարավորություն կունենան զրոյական ռեժիմով աշխատելու, արդեն ծառայությունները կնվազեն գները, որը շղթայական ռեակցիայով կնպաստի մեր տնտեսական աճին։ Որոշ չափով, միայական չի այդ չափը ինչքան է, ես կրկնում եմ, սա այդքան ֆիսկալ նպատակ չի հետապնդում, ինչքան սոցիալական խնդիր ենք լուծելու դրանով։